2022 թվականից իմ հանրային գործունեություն եմ ծավալել եւ հիմա հրապարակային հայտարարում եմ, որ 2022 թվականից մինչ օրս Երևանի քաղաքապետարանի ծրագրով չկա որևիցե մեկ հատ ծրագիր, բարեկարգում, որը իր նպատակին հասել է, այսինքն հայտարարված նպատակին։ Հայտարարված եւ որակյալ, այսինքն հավուր պատշաճի նորմալ աշխատանքներ իրականացնեն եւ հանձնեն Երևանի։ Չկա մեկ հատ ծրագիր, այդ թվում մանկապարտեզներ, չգիտեմ, դպրոց, այգիներ, ցանկացած այգիների օրինակ բերեն, ես ասեմ մտեղի խնդիրները։ Մերգելյան այգին։ Հա, ես ուզում եի այդ օրինակը։ Մերգելյան այգու կեսը բարեկարգված չի, այնտեղ քրեական գործ կա հարուցված։